Ադրբեջանը ցայտնոտի մեջ է։ Եթե Ալիևը թույլատրելի սահմանն անցնի, ապա Ստեփան Դանիելյանի ուշագրավվել լուծությունը armblog.info.ru-ն գրում է։ Ադրբեջանը ցայտնոտի մեջ է։ Հասկանում են, որ Ղազաստանում շատ բան կարող է փոխվել։ Թյուրքական նախագիծն է հարսականի տակ հայտնվել, իսկ իրենց ազգային երազանքն այդ նախագծի հետ են կապել։ Մեղրիի միջանցքի հիմնական բովանդակությունը հենց այդ նախագծի դրամաբանության մեջ է։ Այս մասին Facebook-ի իրեջում գրել է քաղաքական Լուծաբան Ստեփան Դանիելյանը։ Նա մասնավորապես նշել է. Թյուրքական աշխարհի ճգնաժամը կարող է Արցախում վիճակի թեժացման պատճառ դառնալ, ու պատահական չէ, որ ՀԱՊԿ-ի ակտիվությանը զուգընթաց սահմանին կրակոցներ սկսվեցին։ Սակայն Ղազախստանի դեպքերն ունեն դասեր Ալիևի համար։ Եթե Ադրբեջանը թույլատրելի սահմանն անցնի, ապա Ղազախստանի դեպքերը կարող են Ադրբեջանում կրկնվել։ Իր երկու մեծ հարևանները, Ռուսաստան ու Իրանը, կարող են շահագրգռված լինել ադրբեջանական հնարավոր հեղափոխության մեջ, իսկ հեղափոխության կայծը կարող է շատ անսպասելի տեղից բռնկվել։ Կա նաև այլ տարբերակ. Թուրքիան էլ է կարող ադրբեջանական հեղափոխության մեջ շահագրգռված լինել, որպեսզի իր խաղաղապահներն Ադրբեջանում տեղակայի, ցույց տալով, որ իրենք էլ են նմանատիպ օպերացիա կազմակերպման ունակ։ Նաև դրանով փորձեն բարձրացնել Թուրքիայի իշխանության հեղինակությունը երկրի ներսում։ Այս երկրորդ տարբերակի դեպքում արդեն Ռուսաստանն ու Իրանը չեն կարող անտարբեր մնալ։ Մի խոսքով, զարգացումները կարող են շատ անսպասելի լինել։